Քննարկում ենք հարց համար 27-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի ապրիլի 12-ի համար 451 որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան։ Համեցիկ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Սույն կառավարության որոշումը, որ ընդունվել է 2018 թվականի, սահմանում է գիտության եւ կրթության բնագավառներում նշանակալի նվաճումներ ունեցող քաղաքացիների պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստարկետում տալու կարգը, եւ ըստ այդմ մի շարք փոփոխություններ են արվել հաշվի առնելով այն դիտողությունները, որոնք աշխատանքի ընթացքում ծագում են, 5-րդ կետից հետո լրացում է հետևյալ բովանդակությամբ նոր 5.1 կետը, սույն կարգի համաձայն հանձնաժողովի կողմից դրական եզրակացություն ստացած, սակայն այլ հիմքով տարկետման իրավունքից օգտվող քաղաքացիները ընդգրկվում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագծում, որով նշված քաղաքացիների համար տարկետումն ուժի մեջ է մտնում այլ հիմքով ստացած տարկետումը դադարելու օրվանից հետո։ Սա կարգավորում է մի իրավիճակ, երբ ուրեմն մեր 451 որոշմամբ քաղաքացին հնարավորություն ունի ստանալու տարկետում կրթության եւ գիտության ոլորտում նշանակալի նվաճումով, սակայն այլ տարկետում ունի դիցուք հիվանդության պատճառով, եւ մենք ստիպված ենք լինում նրան ասել, որ թեպետ դու ունես դրական եզրակացություն, բայց պետք է դիմես այն ժամանակ, երբ որ քո տարկետումը ավարտվի։ Ըստ այդմ մենք սահմանում ենք կարգ, որ մենք ընդգրկում ենք նրան կառավարության որոշման նախագծում, եւ երբ որ իր գործող տարկետման կարգը ավարտվում է, սկսում է գործել այն տարկետման կարգը, որը սահմանված է կրթության եւ գիտության ոլորտում նշանակալի նվաճման համար։ Բացի այդ, 13-րդ կետը շարադրել ենք այնպիսի խմբագրությամբ, որը թույլ է տալիս կառավարության գործող որոշման 7-րդ եւ 8-րդ կետերի համաձայն, այն է ուրեմն եթե ինքը ունի օլիմպիադաներում որոշակի նվաճումներ կամ համապատասխան բալերով մոգով կարողանում է ստանալ տարկետում, հնարավոր եւ բացի այդ top 50 աշխարհի լավագույն բուհերի top 50-ում որևէ բուհ ընդունվել է, ուսումնառության ընթացքում հնարավորություն ունենա այդ top 50-ի ավելի բարձր համալսարաններ ընդունվել եւ նույնպես ստանալ տարկետում։ Պարոն վարչապետ, սույն նախագծում խմբագրական բնույթի մի փոփոխություն է անհրաժեշտ, մինչեւ ստորագրելը մենք կներկայացնենք պարոն Ավինյանին ներկայացված եւ աշխատակազմին առաջարկում եմ ընդունել այդ փոփոխությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր, չկան հարցեր։ Ես ուզում եմ պարզաբանել, որ ըստ էության նախկինում այդ սահմանված բուհերը ընդունվելու պարագայում բուհի փոփոխություն ավելի բարձր կամ նույն մակարդակի փոփոխության պարագայում եւ ավելի բարձր մակարդակ կրթական ծրագրի ավելի բարձր մակարդակ ընդունվելու պարագայում ըստ էության կասեցվում էր այդ տարկետումը ուժը կորցնում էր եւ պետք է նորից դիմեին, ճիշտ է։ Եվ հիմա մենք փոփոխության իմաստն այն է, որ այդ շարունակականությունն ապահովելու պարագայում, ընդունվելու պարագայում մինչև 26 տարեկանը այդ տարկետումը կշարունակի մնալ ուժի մեջ եւ բայց ոչ ավել, որպեսզի դա առիթ չօգտագործվի պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու համար։ Սա է իմաստը։ Այդ կետը բացառությունը սահմանված է գործող օրենքի 10-րդ կետը եւ փոփոխության մեջ 13-րդ կետի խմբագրման մեջ այդ բացառությունը նշված է։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առիթից օգտվելով ուզում եմ ասել, որ երեք մենք ինձ մոտ քննարկում է տեղի ունեցել եւ քննարկել ենք հանրակրթության պետական չափորոշիչը, որը արդեն իր շրջանառության մեջ է, այսինքն վարչապետի աշխատակազմում է եւ առաջիկայում մենք պետք է կառավարության նիստով ընդունենք, քանի որ շատ լայն քննարկումներ կան։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ այն նախագիծը, որը դրված է շրջանառության, արտահայտում է մեր ռազմավարական պատկերացումները հանրակրթությունում անհրաժեշտ բարեփոխումների վերաբերյալ եւ այս ընթացքում իհարկե կլավարկվի այն առումով, որ կանցնի ընթացակարգերով կարծիքների
հավաքագրումով եւ մենք այդ ռազմավարական պատկերացումը մեր պիտի արձանագրենք։ Հաջորդ փուլում արդեն պայմանավորվեցինք, որ մենք նաեւ ինձ մոտ քննարկումներ կունենանք առարկայական չափորոշիչների վերաբերյալ, որը նույնպես իհարկե այս ընթացքում բազմաթիվ քննարկումներ եղել են եւ այստեղ պետք է մենք մեր արդեն իսկ պատրաստ ենք, կարծում եմ առաջին փուլով մեր ռազմավարական պատկերացումները ամբողջությամբ բաց լայնորեն կիսել հանրության հետ եւ ի ցույց դնել, որ այդ ռազմավարական պատկերացումները բխում են Հայաստանի Հանրապետության պետական ազգային շահերից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ յուրաքանչյուր անհատի շահերից։ Սա ուժեղ պետություն ունենալու համար անհրաժեշտ ռազմավարություն է եւ որևէ մի բան մեզ չի շեղելու ուժեղ պետություն եւ Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությամբ սահմանված հայոց պետականության հավիտենության հայեցակարգը հենց այսօրվանից կյանքի կոչելու եւ հանրակրթության չափորոշիչը այս իմաստով ունի կարևորագույն եւ առանցքային նշանակություն։ Սա իգիտություն։ Այժմ քվեարկության է դրվում հարց համար 27, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 28-ը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեին վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 1919 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզպետարանին գումար հատկացնելու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն որոշման նպատակն է աջակցել Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի սահմանամերձ համայնքների հրետանակոծությունից տուժած բնակիչներին վնասված անշարժ գույքի փոխհատուցման, վերակառուցման համար նախնական գնահատականով անհրաժեշտ է առնվազն 302 միլիոն 618 հազար դրամ, որից 25 միլիոն դրամը Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախորդ նիստերի մեկի ժամանակ արդեն իսկ տրամադրել է եւ կանխավճարի տեսքով այն արդեն իսկ հատկացվել է եւ շինարարներն այս պահին աշխատում են։ Նախատեսված 277 միլիոն 618 հազար դրամ գումարը ուղղվելու է վերականգնողական աշխատանքներին հետեւյալ բաշխվածությամբ։ 110 միլիոն 581 հազար դրամ ուղղվելու է այգեպար, ներքին Կարմիրաղբյուր եւ Չինարի սահմանամերձ համայնքների բնակիչների վնասված անշարժ գույքի փոխհատուցմանը, 84 միլիոն 357 հազար դրամը այգեպար, Մովսես, ներքին Կարմիրաղբյուր եւ Չինարի դպրոցների հիմնանորոգմանը եւ ապաստարանների նորոգմանը, հավելեն, որ նշյալ դպրոցները հրետանակոծությունից չեն վնասվել, եւ 82 միլիոն 680 հազար դրամը ներքին Կարմիրաղբյուր համայնքում պուրակի կառուցման եւ Չինարիում բնակելի տան, օժանդակ շինությունների կառուցման եւ տարածքի բարեկարգման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սա կարևոր որոշում է, ինչպես մենք պարտավորվել ենք հուլիսյան դեպքերից հետո մենք պիտի աջակցենք սահմանապահ գյուղերին եւ ընդ որում ես ուզում եմ ասել, որ որոշակի ազդակներ են ստացվում, որ աշխատանքները բավարար արագությամբ չեն ընթանում, ըստ ամենայնի մի քիչ մենք ենք դանդաղում, մի քիչ բնակիչներն են ավելի արագ ուզում տեսնել աշխատանքները, բայց այս պահին իհարկե գումարը հատկացվում է եւ մենք պետք է այս ընթացքում նաեւ մի քանի քննարկումներ ենք ունեցել, որպեսզի այս հատկացվող գումարի ծախսումը դարձնենք առավել արդյունավետ, ուզում եմ ընդգծել, որ այն բնակելի տունը Չինարի գյուղի, որը ըստ էության ավերվել է, մենք այդ տունը 0-ից կվերականգնենք, 0-ից կկառուցենք եւ նաեւ ներքին Կարմիրաղբյուր գյուղում պուրակ կհիմնենք ավերված տներից մեկի տեղում, որովհետեւ այդտեղ մարդ չի ապրում եւ ճիշտ եմ, չէ՞ հիշում, պարոն Ղուլարյան, եւ մենք կգնենք այդ տարածքը սեփականատիրոջից եւ կնվիրենք գյուղին եւ մնացածի մասին էլ արդեն պարոն Պապիկյան դուք ասացիք, այստեղ մեր խնդիրը հետեւյալն է, որ աշխատանքները պետքա արվեն հնարավորինս արագ եւ հնարավորինս որակով եւ
շատ կարևոր է բովանդակությունը աշխատանքի։ Սա լավ առիթ է, որպեսզի մենք ոչ միայն ուղղակի առաջացած փոսը լցնենք, այլ փորձենք այս աշխատանքներով նոր բովանդակություն, նոր գույն, նոր երանգ հաղորդել սահմանապահ գյուղերին, ինչով մենք որոշակի նաև ռազմավարական մեր մոտեցումները կարտահայտենք եւ այդ գյուղերի վերածննդի հիմքը կդնենք։ Համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ 2 օր առաջ ես անձամբ եղել եմ սահմանապահ գյուղերում, ծանոթացրել եմ աշխատանքների ընթացքին, կարող եմ գնահատել, որ աշխատանքները ընթանում էին բավարար արագությամբ, բայց իմ կողմից նաև հանձնարարական է եղել նոր ֆիզիկական ուժ ներգրավել, նոր շինարարական ներուժ ներգրավել, որպեսզի տեմպը մի քանի անգամ ավելացվի եւ առաջիկա 10-օրյակի ամփոփման համար եւս մի անգամ կայցել եմ տեղում համոզվելու, որ աշխատանքները ընթանում են նույն տեմպով։ Միջայլոց, քանի որ անդրադարձակ շինարարական ներուժին, ես 3 անկեղծ ասած մի շատ տարօրինակ իրավիճակի հետ եմ բախվել։ Ինձ լուսանկարներ ուղարկեցին Տավուշի մարզի Պարավաքար գյուղից, որտեղ երևում էր, թե ինչպես են ակնհայտ օտարերկրյա քաղաքացի հանդիսացող մարդիկ աշխատանք կատարում, բանվորական աշխատանք կատարում ընկերություններից մեկում, եւ քանի որ այնպես է ստացվել, պատահաբար զուգադիպել էր այնպես, որ այդ ընկերության ներկայացուցիչը մասնակցում էր մի աշխատանքային քննարկմանը, ես հետաքրքրվեցի, թե ինչ է տեղի ունենում, ինչն է պատճառը, որ իրենք օտարերկրացի ներուժ են ներգրավում աշխատանքային, եւ պարզվեց, որ այն խնդիրը, որ մենք արձանագրել ենք դեռևս 2018 թվականին, երբ որ մենք տեղերում մի կողմից ունենք գործազրկության խնդիր, մյուս կողմից ունենք աշխատուժի խնդիր, այդ խնդիրը շարունակում է գոյություն ունենալ։ Մասնավորապես Տավուշ տեքստիլ ընկերության ներկայացուցիչը ասում էր, որ 2 օրից Պարավաքարում նոր արտադրամաս է բացվելու, մոտավորապես 200 աշխատակցով եւ աշխատուժ ներգրավելու հետ կապված իրերի դրությունը այնքան էլ լավ չէ։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ նույնիսկ ճգնաժամի պայմաններում, երբ թվում է, թե ամեն աշխատատեղ պետքա շատ մեծ պահանջարկ ունենա, նույնիսկ ճգնաժամի պայմաններում մենք ունենք այսպիսի խնդիր, եւ սա ռազմավարական խնդիր է, պետքա մտածենք, թե այս խնդիրը ինչպես ենք լուծում եւ ինչ պետք է անենք այդ խնդիրը լուծելու համար։ Իհարկե, ես գիտեմ, իմ այս խոսքից հետո կհնչեն բազմաթիվ փաստարկներ, այդ թվում աշխատավարձի ցածր լինելու մասին, բայց ես չեմ կարծում, թե կա որևէ աշխատավարձ, որը ցածր է 0-ից։ Այսինքն, եթե մենք ուղղակի որևէ աշխատանքով զբաղված չենք, այդ աշխատանքի եկամուտը չի կարող ավելի բարձր լինել, քան որևէ աշխատանք։ Օրինակ, այդ օտարերկրացիները ասում են, որ աշխատում են օրը 5000 դրամով եւ ընկերության ներկայացուցիչը ես ընդամենը չեմ ստուգել միջև վերջ դա, բայց այդ ազդակ ասում էր, որ 8000-10000 դրամով օրը իրենք տեղում աշխատուժ գտնել չեն կարողանում։ Ոչ թե մարդկանց բացակայությունն է պատճառը, այլ ինչ որ այլ խնդիր կա, որը մենք պետք է հասկանանք։ Պարոն Ղուլարյան, դուք բան ունեիք ասելու, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, շնորհակալություն որոշման համար, մենք արդեն շինարարների հետ միասին վաղը մյուս օրը պետք է լինենք Տավուշում, սահմանամերձ հատվածում, արդեն կսկսենք ամենաուշը, ինչպես որ զեկուցել ենք ամսի 10-ին շինարարությունը տան, Պուրակի շինարարությունը դեռևս օրը անորոշ է չեմ կարող հստակ ասել, քանի որ մարզպետի հետ քննարկեցինք եւ այնտեղ այդ ժառանգները պետք է կարողանա իրենց հետ հարցը
կարգավորել, որպեսզի մենք արդեն մտնենք եւ պուրակի շինարարությունը նույնպես սկսենք, բայց հույսով եմ, որ մինչեւ ամսի 15-ը նաեւ պուրակը մենք կարողանանք սկսել։ Նաեւ պարոն վարչապետ, ուզում եի ձեզ զեկուցեմ, որ ձեր հանձնարարությամբ նաեւ մենք որոշակի քննարկումներ ենք ունեցել նաեւ ներդրողների հետ այն հարցի վերաբերյալ, որ դուք հանձնարարել եք, որ այս աշխատանքներին զուգահեռ մենք փորձենք նաեւ այդ գյուղերում վերականգնել այդ դժգույն գույները վերացնել, ավելի հետաքրքիր տեղի կոլորիտին համապատասխան մեր կղմինդերը գունային որոշակի նյութեր օգտագործելով նաեւ թարմացնենք, ու մենք նպատակ ունեմ, որ այդ իմ սահմանամերձ հատվածում լինելու ընթացքում հասկանալ ինչքան ազբոշիֆերի տանիքներ ունենք եւ այդ աշխատանքները սկսենք ազբոշիֆերի տանիքների փոխարինումով, որը կարծում եմ եւ էկոլոգիական մեծ կարեւոր նշանակություն կունենա եւ նաեւ այդ ձեր հանձնարարականի իրականացման սկիզբ կհանդիսանա, պարոն վարչապետ։ Շատ լավ, պարոն Ղուլարյան, այդտեղ պետք է նայել նաեւ ըստ էության հաշվի առնելով սահմանամերձ գոտի լինելու հանգամանքը, անվտանգության պայմանները, բայց մենք հիմա այս փուլում պետք է կենտրոնանանք մեր այն ինչ որ մենք նորից պետք է կառուցենք, այսինքն մենք հիմա չպետք է առաջացնենք ակնկալիքներ, որոնք չենք իրականացնելու։ Այն փոքր հատվածում մենք պետք է իրականացնենք մոդելային ինչ որ բան եւ էությունը հետեւյալն է, ինչու՞ է խնդիրը, քանի որ դուք այդքան մանրամասնեցիք, ես ուզում եմ պարզաբանել, որ մենք երբ որ կառուցում ենք տուն, ես կառավարության նիստերում առիթ ունեցել եմ անդրադառնալու նախ պետական շինարարության եւ ոչ պետական շինարարությունների այս կուլտուրայի տարբերություններ։ Նախ այս բանը, այս ընկալման տարբերությունը պետքա վերանա։ Երկրորդ, երբ որ ասում ենք տուն, չպետք է հասկանանք 4 պատ մի տանիք։ Երբ որ ասում ենք պուրակ, չպետք է հասկանանք միայն 4 նստարան եւ մի պուլպուլակ կներեք արտադրության, պետք է այս պետական շինարարության հետ շինարարական նոր կուլտուրա մտնի, նոր գույն մտնի, նոր փիլիսոփայություն մտնի այդ փոքր տարածքներում։ Ընդ որում ասում եմ, այստեղ այնպես չի, որ մենք եսիմ ինչ ահռելի ծավալների ինչ որ գործ ենք անում, բայց այն ինչ որ անում ենք, այդ մեր արած գործի մեջ պետք է արտահայտվի այն ինչ որ մենք խոսում ենք։ Որտեղ մենք խոսել ենք, այո, գյուղերում գույների բացակայության մասին, մենք խոսել ենք քաղաքաշինական խնդիրների մասին, մենք խոսել ենք բանի միջավայրի խնդիրների մասին, եւ անթույլատրելի է, որ այդ խոսալուց հետո մենք թեկուզ 10 քառակուսի մետրի վրա մի բան ենք կառուցում, եւ այդ մեր խոսացածը, մեր ասած բովանդակությունը այդ 10 քառակուսի մետրի վրա չի արտահայտվում։ Դա նշանակում է, որ հաղորդակցություն նորմալ չկա եւ կառավարության ուղերձները ճիշտ տեղ չեն հասնում եւ խորհրդակցության ժամանակ եմ ասել, որ եթե վարչապետի կողմից, կառավարության կողմից, նախարարության կողմից այսպիսի բովանդակային ուղերձներ են հղվում, ամեն մի պաշտոնյա որևէ տեղում որևէ բան անելիս պետք է այդ ուղերձները արտահայտի։ Եվ ամբողջը սրա մասին է խոսքը եւ այս թույլ տվեք ասել միսիան շատ պատասխանատու է, շատ պատասխանատու միսիա, թե այսքան որ խոսեցինք, արդյունքում գնալու ենք ինչ ենք տեսնելու, որովհետեւ իմիջայլոց ասեմ, նաեւ փորձը ցույց է տալիս, որ խոսում, sense նկարում, նկարագրում ենք, հետո տեղում շատ բան փոխվում, այն բանը Բաղնիկ Տանուշ ֆիլմի նախաբանը տեսել եք, չէ՞, որ ճարտարապետը թուղթերը ձեռի տակ կաբինետներով անցնում է, որ ամենտեղ մի բան կտրում են։ Հիմա վերջում գալիս է սովորաբար այն, որ ավելի լավ է այդքան չխորանալ, պեմզաբլոկով հանգիստ դնել, արագ փակել, տոլը փռել, դա մեկ ամենայժան եւ արդյունավետ տարբերակն է։ Մենք պետք է դադարեցնենք այս մոտեցումը։ Թե մի քառակուսի մետրի վրա ինչ որ անում ենք, այդ պուրակը եւ այդ տունը նոր Հայաստանն է, այդքան որ ասում ենք նոր Հայաստան, նոր Հայաստան, նոր Հայաստան, որ ասում են այդ որն է նոր Հայաստանը, հիմա ես այդ աշխատանքների արդյունքում պետք է գամ եւ ցույց տամ, ասեմ, այս է նոր Հայաստանը։
Այդ 700 քառակուսի մետրի վրա, 1000 քառակուսի մետրի վրա խոսք են հատվածների մասին, որտեղ 0-ից մենք պուրակ ենք կառուցում եւ տուն ենք կառուցում։ Այդ 700 մետրը եւ այդ 2000 մետրը պետք է լինեն նոր Հայաստանը, որպես բջիջ, որից պետք է մենք մեր պատկերացումները շարունակաբար տարածենք նաեւ մեր երկրի եւ հայրենիքի մնացած բոլոր հատվածներով։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Պապիկյանը արդեն նշեց, որ դպրոցների գումար է հատկացվում, սրանք ոչ միայն ապաստարաններն են, ինչի մասին պարոն Պապիկյանը ասեց, այլ մի շարք այլ վերակառուցումներին էլ են վերաբերում, շենքի շինարարական աշխատանքներ, լուսամուտների պատուհանների փոփոխություն, սանհանգույցների վերանորոգում, մարզադահլիճների վերանորոգում, արևային կայանի տեղադրում, այսինքն իհարկե մենք մեր բոլոր դպրոցները պետք է պատշաճ մակարդակի բերենք, բայց առաջնահերթ այցելության արդյունքում էլ նաև արձանագրվեցին մի շարք խնդիրներ եւ առաջնահերթ սահմանամերձ գյուղերի դպրոցները պետք է լինեն լավ վիճակի, որպեսզի մեր երեխաները պատշաճ բովանդակությամբ կրթություն ստանան։ Շնորհակալություն։ Նաև ապաստարանների մասին հիշեցիք, օրինակ ես այս ընթացքում եւ վարչապետի կարգավիճակում եւ նախկինում падգամավորի կամ կարգավիճակում, ասենք ինչքան ապաստարան մտել եմ, փորձել եմ տեսնել, իմ առաջին ռեակցիան եղել է հետեւյալը, ոնց կարելի է այսքան անհարգալից վերաբերմունք ունենալ սեփական քաղաքացիների նկատմամբ։ Որտեղ այդտեղից երևում է ապաստարան, այդտեղից երևում է, թե մենք ոնց ենք վերաբերվում։ Այդտեղ էլ ոնց որ ասացի այն դեպքում 4 պատ մի տանիք, լավագույն բան ցանկալի է ընդ որում տոլից կամ ենթադրենք ասբեստից, պուրակի դեպքում 4 նստարա մի պուլպուլակ, այստեղ էլ նույնը բանն է, մի հատ ժանգոտած կներեք արտահայտությանս իշավոտնուկ։ Այսինքն պետքա բան արվի, պետքա խնամված լինի ամեն քառակուսի մետր։ Ապաստարան մարդը մտնում է այնտեղ այդ հոգեբանական վիճակում։ Եվ այնտեղ բանից այդ հրետակոծությունից իրան ասում են գնա մտի հոգեբանական հրետակոծության տակ, քաղաքացիական հրետակոծության տակ։ Եվ մենք պետքա, ել եմ ասում, ես չեմ ասում, որ մենք այս բոլորը մի գործողությամբ պետքա փոխենք, բայց հիմա ինչ որ մենք կառուցում ստեղծում ենք, դա պետքա լինի նոր Հայաստանը։ Դա պետքա լինի նոր Հայաստանի ֆիզիկական արտահայտությունը եւ փոփոխությունը։ Հակառակ դեպքում պետք չի ոչ մի բան անել։ Այսինքն այն հին տրամաբանության ծախսված ամեն կոպեկը, նույնիսկ միլիարդը ես համարում եմ վնասակար։ Որտեւ այդ գումարի ծախսման արդյունքում բան չի փոխվում։ Ընդամենը խորանում է հուսահատությունը։ Եվ հետեւաբար ես խնդիր եմ դնում, մենք ամեն ինչի մեջ, որտեղ փողը ծախսում ենք, հիմա ես պրիմիտիվ բան ասեմ, չէ՞, ամենապրիմիտիվ բանն է։ Այս 2 տարվա ընթացքում տեղի ունեցող ճանապարհաշինարական աշխատանքները, որը էլի ընդ որում մենք խոսել ենք բազմիցս, այդ մեր ցանկացած որակը չի, շատ հեռու է մեր ցանկացած որակից։ Այստեղ մենք պետք է մեր ստանդարտների լրջագույն փոփոխություն իրականացնենք։ Բայց դա ինչքան հոգեբանական բան է փոխում մեր երկրում, տնտեսականը պարզ է, ենթակառուցվածք է, բայց շատ կարևոր է հոգեբանությունը։ Դա ինչ արձագանք է ստանում մարդկանց շրջանում, դա մարդիկ ընկալում են որպես հարգանք իրենց նկատմամբ եւ ճիշտ են անում։ Նույնը պետք է լինի դպրոցում։ Դպրոցների հետ կապված մենք քանի անգամ խոսել ենք։ Երբ որ կա այդ պրակտիկան, ենթադրենք մենք 1 միլիարդ ծախսում ենք 0-ից դպրոց ենք կառուցում, ասում ենք լավ, այն դպրոցեն 5 գույքը բերեք դրեք այստեղ։ Չի կարելի որևէ նոր շենքի մեջ որևէ հին բան դնել։ Դա վատ բան է, դա եւ տնտեսապես ավատ, բայց առավել եւս քաղաքակրթական առումով է վատ բան։ Նոր դպրոց կառուցել, ասել ոչինչ, այդ կոտրած աթոռները բերեք դնենք, թեկուս ինչ կլինի։ Կարելի է միտեղ մի բան ավելի պակաս կառուցել, բայց այդ նորը դարձնել լիարժեք նոր։ Մենք այս քննարկումը ունեցանք նաեւ ոստիկանության բարեկային ծառայության հետ կապված։ Երբ որ խնդիր էր գնում, որ այ երևի ստեյց ընդես դեսքան պետական մեքենա կրճատում ենք, երևի բերենք այդ մեքենաները, ոչ ամեն ինչ պետքա բարեկային ոստիկանությունում, որևէ հին օգտագործված բան պետքա չլինի։ Սկսած ատրճանակից, շարունակած հագուստով, վերջացած մեքենաներով,
վերջացրած կապի միջոց որևէ հին բան պետքա չլինի։ Ամեն ինչը պետքա լինի 0-ից նոր, 0-ից ստեղծված։ Եվ մենք այս կարգի բոլոր ծրագրերում, բոլոր ոլորտներում պետքա վերաբերվենք այդպես, որտեղ այս յոլա գնալու տրամաբանությունից պետքա դուրս գանք, որտեղ մենք չպետքա այլևս յոլա գնանք, մենք պետքա զարգանանք, մենք պետքա բարձրանանք եւ մեր պետքա մեր առաջ դրած նշաձողերը բարձրացնենք։ Եվ հիմա ես իրապես համարում եմ, որ այդ Չինարի եւ ներքին Կարմիր աղբյուրի 700 քառակուսի մետրը եւ 2000 քառակուսի մետրում մենք պետք է ցույց տանք ինչքանով ենք ի վիճակի սա անել։ Ընդ որում սա լինելու է իմ հսկողության տակ եւ ես պետքա գամ արդյունքից գոհ մնամ ոչ թե առումով որ այ արդյունավետ է գումարը ծախսվե, ցեմենտ չեն գողացե, քար չեն գողացե, փետ չեն գողացե, այլ պետք է մենք ստանանք այն բովանդակությունը, որը մեր առաջ դնում ենք։ Ընդ որում հաղթահարելով բոլոր դիմադրությունները։ Ես ասեցի, որ սեփականատիրոջ հետ պետք է անհրաժեշտության դեպքում նաև գրավոր պայմանագիր կնքել։ Իհարկե համաձայնել չեմ ասում, որ մարդու նկատմամբ պետք է բան անել, իր հետ էլ քննարկել, բան անել, փորձել, որտեվ իրանք են ապրել ուտեղ։ Բայց բովանդակությունը պետքա լինի բոլորովին նոր եւ սա շատ չափազանց կարեւոր եւ պատասխանատու բան է, որը մենք հիմա սահմանապահ գյուղերի առիթով խոսեցինք, բայց վերաբերվում է հիմա մեր արած ամեն ինչին, ամեն ինչ որ մենք անում ենք, ամեն կոպեկ ծախսերից մենք սա պետքա մեր աչքի առաջ ունենանք։ Հակառակ դեպքում մենք հուսահատություն ենք ստեղծում։ Այժմ քվեարկության դեմ համեցեք բանջան։ Շնորհակալ եմ։ Հրատապ ռեժիմով հրատապ ընթացակարգով է նախագիծը մտել օրակարգ եւ անորոշության աստիճանի նվազմանը զուգընթաց անընդհատ փոփոխություններ են տեղի ունեցել, ինչը սկզբնական տարբերակի հետ համեմատած այսօր խմբագրության անհրաժեշտություն առաջացրել։ Եթե դեմ չեք, կառաջարկեի, որպեսզի հաշվի առնվի, որտեղ եւ տեքստի եւ հավելվածների մեջ խմբագրական փոփոխություններ անելու անհրաժեշտություն կա։ Սա առաջինը եւ երկրորդը Անցած անգամ ես անդրադարձա բովանդակության բացառիկությանը նախագծի կապված բյուջեի եւ պաուստային ֆոնդի օգտագործման հետ, այս դեպքում նույնպես ուզում եմ այդպիսի մի առաջարկ ձևակերպել, որը հուսով եմ այլևս առիթ չենք ունենա այսպիսի բովանդակության պատկացում անելու, բայց առաջարկի տրամաբանությունն այն է, որ պատվիրատուին հնարավորություն ընձեռվի գնումների գործընթացի կազմակերպման ժամանակ համընդհանուր կարգավորումներից բացառություններ ենթադրող ընթացակարգով կազմակերպել գնման գործընթացը, ինչը անհամեմատ ավելի մեծ ճկունության հնարավորություն կտա, իհարկե սա լիազորություն կլինի եւ կօգտագործվի կարծում եմ պատվիրատուի դեպքի կողմից ըստ անհրաժեշտության, բայց այդպիսի կարգավորումը տվյալ նախագծի մեջ կարծում եմ ավելորդ չի լինի, հաշվի առնելով բովանդակությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, իհարկե, պարոն Ջանջուղազյան։ Այսինքն միջև ստորագրության փուլը շատ լավ։ Խնդրեմ, կա այլ ասելիք։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի դռնբաց մասը ավարտվեց, այժմ մենք